գործընկերները ավելացնելու բան չունեն։ Մենք անջատումով չենք սկսում, որովհետև մենք բոլորով իրար հետ պայմանավորված եկել ենք այդ համաձայնության, որ մենք տեսնում ենք այդպես եւ գնում ենք համախմբման այդ ճանապարհով, իսկ իրենք շարունակում են այսպես։ Մենք բացարձակապես իրար հետ որևէ խնդիր չենք ունեցել այս ընթացքում եւ ինձ շատ զարմացնում է հանրության եւ լրագրողական դաշտի մոտեցումը, թվում է թե շատ են ուզում, որ մենք պառակտվենք։ Չէ, մենք չենք պառակտվել եւ մենք եթե գնում ենք բոլորի հետ համախմբման, ապա ինչպես կարող ենք պառակտվել մարդկանց հետ, որոնց հետ արդեն մեկ շաբաթ ճանապարհ ենք անցել, համագործակցել ենք։ Խնդիրն ընդհանրապես է, որ ինչ որ մի ուժ պիտի մի բանով համախմբումով զբաղվի եւ մենք տեսնում ենք փոքր ընդհանրապես տարբերություն կա։ Իրենք ուզում են պահել հրապարակը, մենք մեկ շաբաթվա ընթացքում համոզվեցինք խորապես, որ մինչեւ համազգային համախմբում չլինի, մենք այդ պահանջը իրականացնել, այսինքն պահանջը Նիկոլ Փաշինյանի հրաժարական կառավարության հետ միաժամանակ մենք չենք կարող հասնել։ Պառակտում չկա, ուղղակի բացարձակապես չկա պառակտում։ Այսինքն մարդկանց հետ դեմարդեմ հանդիպումների ու ավելի հանգամանալից, ավելի ազատ, ավելի երկկողմ ձևաչափի շփումներ անցկացնելու եւ մեր տեսակետները, վտանգները, սպառնալիքները հրամցնելու, մատուցելու խնդիր կա, ակնհայտորեն կա այդ ամենի վերաբերյալ եւ կոմունիկացիայի խնդիր նաեւ կա։ Այսինքն նկատեցիք այն, ինչ որ արվում էր այս մեկ շաբաթում, այսքան էլ արդյունավետ չէ։ Ես պատասխանեմ, որ մեկ շաբաթում մեր դրած խնդիրը մեր առջև, այսինքն օրակարգը, մենք մեր նպատակ օրակարգում մեր նպատակին հասել ենք, այսինքն պետք էր բարձրացնել հասարակական բողոք, ազդակներ տալ նաև արտաքին աշխարհին, որ Հայաստանում կան ուժեր, որոնք դեմ են այդ փաստաթղթին։ Սա մենք կատարեցինք։ Հիմա երկրորդ քայլը Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որը բոլորս ենք, բոլոր ուժերը ես կարծում հասկանում են, որ օրակարգի համար մեկ հարցն է դառնում, որովհետև առավել ևս այդ փաստաթուղթը չբացահայտելով հանդերձ բացահայտես, թե ինչ վտանգներ են սպառնում մեր երկրին, մենք գնում ենք համախմբման, որպեսզի կարողանանք ամբողջ ուժերով հասնել արդեն մեր գերագույն նպատակին։ Ես մի բան ավելացնեմ, տեսեք, այստեղ շատ կարևորա, թե ինչ ռազմավարություն ենք մենք որտեղ ընդ պրագմատիկ պետք է նայենք հարցերին, հասկանանք, որ այո, մարդիկ բողոքում են, դժգոհ են, դուրս են գալիս փողոց, բայց այդ քանակը բավարար չի, որպեսզի մենք հասնենք մեր նպատակին։ Ինքնախարխրության պետք չի զբաղվել ու այլ ընդհանրում չունի, եթե մենք ուզում ենք այս իրավիճակից դուրս գալ, միանշանակ պետք է ազգային համախմբում տեղի ունենալ։ Որքան էլ այդ ազգային համախմբումը շատ գեղեցիկ կա ու վերահնչում, ինքը շատ բարդ գործընթաց է։ Մենք պետք է բոլորի հետ քննարկենք, հասկանանք, ով ինչ մոտեցում ունի, բայց հասկանանք, եթե բոլորը կիսում են, որ մենք մեծ սպառնալիքի արժեք ենք ունենաս, մեր գլխի վրա ամպեր են կուտակված եւ մենք ունենք կառավարության ղեկին մի մարդ, որը անընդունակ է այդ հարցերը լուծել։ Տեսեք, պարզապես դերցեք ու համեմատեք, ինչ ա տեղի ունենում Ադրբեջանում, ո՞նց ա կառավարում Ալիևը Ադրբեջանը, ինչերի ա կարողանում հասնել, նպատակներ ա կոնկրետ իր առջև դնում, սկսած ինչ ասեմ, ճանապարհ, դամեցակայան, օդանավակայան եւ այլն, եւ ինչ ա կատարվում մեր մասում, եւ ակնհայտ տեսնում ենք, որ կառավարումը տապալված ա, չկա կառավարում երկրի։ Եվ եթե այն մարդիկ, ովքեր որ գիսում են, որ մենք ունենք այդ ընդհանուր խնդիրը, եւ այդ խնդիրը բխում ա Նիկոլ Փաշինյանից, ասած ինքը անընդունակ, արդեն ապացուցել ա, որ անընդունակ կա, եւ ամեն մի հայտարարություն, որը ճակատագրական նշանակություն ունի եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար, եւս մեկ անգամ ցույց ա տալիս այն հանգամանքը, որ անթաց մենք փորձեր ենք կրել, ու սա շարունակական գործընթաց է դառնալու։ Եվ Ադրբեջանն ու Թուրքիան ոչ միտեղ չեն կանգնել։ Ու մեզ ոչ մեկ չի օգնելու, եթե ինքներս մենք առաջին հերթին մեզ չենք օգնում եւ չենք համախմբում։ Այո, այդ ազգային համախմբումը ենթադրում է, որ հուսակցությունները ինչ որ զիջումների պետք է գնան իրենց քաղաքական, չգիտեմ, ամբիցիաների կամ քաղաքական գծի առումով։
ստեղ վերկուսակցական անվանումը ինքը պարզապես դրված չի գերազանցության համար կամ բոլորին շոյելու համար։ Վերկուսակցականությունը շատ մայր, մենք մի կողմ պետք է դնենք, մեր, չգիտեմ, քաղաքական ճաշակը, ինչ որ երանգներ եւ այլն, եւ հասկանանք, որ կա մեր խնդիր։ Մեզ բոլորից դրած մեկ կացայի մեջ երկնանք։ Ու անկախ նրանից, թե մենք ինչ ուսակցական դրոշ ունենք, դա բոլորիս է առնչվում։ Ու մենք մեր խնդիրը պետք է դնենք նաեւ այն մարդիկ, ովքեր որ աջակցում են Նիկոլ Փաշինյանին կամ աջակցել են, իրենց համոզեն, որ այդ խնդիրների առաջ ուքել եք կանգնած։ Մենք կանխատեսում ենք, որ շատ վատ է լինելու, եւ ուզում ենք դրա մասին բարձրաձայն խոսել եւ ասել, թե ինչ են կանխատեսում, որ այսօր դրա համար պետք է համախմբել, վերջիվերջո գիտեք ինչ, մենք աշխարհին ենք նայում, ինչ որ պահանջներ ենք ներկայացնում, բայց աշխարհը տեսնում է, չէ՞, որ մենք ներսում ինչ ենք անում, մենք իրար ուղղակի հայերին ենք։ Ինչ որ կոմպլեքս ունենք իրար մեջ վատը տեսնելու եւ իրար կասկածելու։ Այդ կոմպլեքսից միջև չազանցնենք ու չգիտակցենք, որ պետք է համախմբվել, ու կա շատ ավելի կարևոր խնդիր, որ այդ խնդիրը բոլորիս առնչվում եւ բոլորիս է վնասում, մենք այս իրավիճակից չենք կարող մնալ դուրս գալ։ Սա է մեր ասելիքը եւ սա ենք ասելու բոլոր ուժերին։ Հիմա ասում եմ, սա վերջացավ, որն է գնելու ձեր հաջորդ քայլը։ Մենք արդեն ունենք նախնական պայմանավորվածություններ մարզերում կատարելու այցեր եւ հանդիպելու հասարակական նախաձեռնությունների հետ, որովհետեւ այս օրերին հենց հրապարակում շատերը եկան եւ առաջարկեցին գնալ նաեւ մարզեր, որովհետեւ ժողովուրդը չի կարողանում գալ Երևան հասկանալի պատճառներով, եւ լավ կլինի, որ այնտեղ նաեւ մենք կազմակերպենք դալիճային թեկուս հանդիպումներ, հաշվի առնելով նաեւ եղանակը։ Ուրեմն լինելու են այսպիսի հանդիպումներ, ունենալու ենք օր, որ նաեւ անհատները մեզ այցելեն, որովհետեւ այս օրերին մենք ահռելի քանակ ունեցանք դիմողների, որոնք ուզում են անհատապես գալ, հանդիպել, իրենց առաջարկներն անել։ Հասկանալի է, որ ամբողջ ժողովուրդն է լարված վիճակում եւ բոլորն են ուզում ինչ-որ բան անել իրենց հայրենիքի համար, եւ բնականաբար հաշվի չառնել որևէ մեկի ձայնը դա անթույլատրելի է, որովհետեւ ոչ ոք թող չմտածի, որ ինքը ամենախելացին է եւ ամենակարողը։ Շատ հնարավոր է հենց ժողովրդի միջից որևէ անհատ ունի այնպիսի լուծում, որ մենք չենք էլ մտածում։ Հետևաբար մենք շատ ենք կարևորում նաեւ անհատական հանդիպումները, կունենանք օրեր, որ այստեղ մենք ընդունելություն կկազմակերպենք բոլորի համար, ովքեր ուզում են մեզ հետ հանդիպել։ Բացի դրանից նաև հենց այսօր մենք կդիմենք նաև գրավոր բոլոր քաղաքական ուժերին, որ մենք պատրաստ ենք գնալու ինքներս հանդիպելու, թող ոչ ոք չմտածի, որ իրենք եկան կամ մենք պատրաստ ենք ինքներս գնալու։ Գիտեք ինձ, գնանք նրանց գրասենյակները։ Այո, կգնանք իրենց գրասենյակները, թող ոչ ոք չգա այս ամբիցիաները, երբ որ մենք բոլորով գնում ենք կործանման, եւ այս իրավիճակն է մեր հայրենիքում ուղղակի արդեն մանկական խաղի են վերածվում։ Ես նաև ոչ միայն շարժման անդամ կամ առաջնորդ, այլ նաև որպես մայր կգնամ կխնդրեմ։ Ես անձամ կխնդրեմ բոլորին։ Ես իմ գործառույթը այստեղ սա եմ տեսնում նաև, որովհետև ի վերջո կանայք, ես դիմում եմ նաև կանանց։ Մայրերը պիտի ոտքի կանգնեն եւ պիտի համոզեն մեր տղամարդկանց, որ այսօր ժամանակը չէ ոչ քաղաքական ամբիցիաների, ոչ անհատական ամբիցիաների, ոչ իրար պարսավելու, իրար վրա մուժ լցնելու, մենք ինքնասպանությամբ ենք զբաղված արկելի ժողովուրդ։ Մենք պարզապես բսկտում ենք ինքներս մեր մարմինը։ Ուզեք թե չուզեք, մենք բոլորս նույն ժողովրդի մասն ենք, եւ եթե մենք մեր ժողովրդի մի մասին այսպես ճշնամապար ենք վերաբերում, նշանակում է մենք ինքներս մեզ չենք սիրում։ Սա է խնդիրը ամբողջ։ Ամենաինչպես մենք կանենք ամեն ինչ, եւ ես համոզված եմ, որ եթե մենք ինքներս բացակապես չարություն չդրսևորենք, ատելություն չդրսևորենք, ամբիցիաներ չդրսևորենք, մենք ամենաինչպես ինչ որ մի խավի կարողանանք համախմբել, թեկուզ հենց միայն հասարակ ժողովրդին կարողանանք համախմբել, իսկ մենք շատ լավ գիտենք, որ քաղաքական ուժերի վերնախավերը չէ, որ պիտի լուծեն այդ հարցը։ Բոլորը շատ լավ հասկանում են եւ արդեն 1 տարի ծգտում են հրապարակ լսնել, այսինքն այդքան ժողովուրդ հավաքել։ Ժողովուրդն է լուծելու այս խնդիրը, եւ հետեւաբար ժողովուրդը պիտի հասկանա, որ ինքն է այս պահին արդեն պատասխանատվություն կրում իր հայրենիքի ճակատագրի հարցում։ Եթե նկատած կլինեք, ներողություն եմ խնդրում, մենք որևէ քաղաքական ուժի կուսակցության որևէ կերպ մի թթու խոսք անգամ չենք ասում, մի տարբերություն, որ շատերը ինչ ասես, ասենք մեզ ասում են, բայց մենք իսկապես շատերի նկատմամբ ունենալով ինչ-ինչ կարծիքներ եւ այլն, բայց որևիցե բան չենք ասում, այսինքն չցանկանալով, որ ամեն մի թթու խոսք անգամ կարող է չնպաստել այդ համախմբմանը, մենք այդպիսի գործելակերպից հրաժարվում ենք եւ այդպես էլ շարունակելու ենք։